Մանրածախ առևտրով զբաղվողների համար պարենի պակաս նորեցոր զգալի է դառնում, դատարկում են դարակները։ Չունեմ այս պահին գրեչկա, բրինձ, շաքարավազ, ոսպ, երշիկեղենս էլ վերջանում է, 10 օր այս ոչ մի տեղից ապրանք չեմ ստանում, բայց եղածն էլ քիչ-քիչ եմ տալի ժողովրդին, որ բավարարվեն այդքանով, միջև տեսնենք ինչ կդառնանք։ Կրուպեղենի ցապակասությունը, գրեչկա չունենք, ոսպը չկա, դե շաքարը պեսոկը չկա ընդհանրապես, ձեթը մի քիչ ունենք դեռ, ընկել բանջարեղեներից չկա, կարտոշկա, սող, գազար։ Բանջարեղենի խանութներն ավելի վաղ են դատարկվել, դատարկված են արկղերը, չկա կարտոֆիլ, գազար, բազուկ, կաղամբ, սող, մրգեղենն էլ վերջանում է։ Այս կամ այն ապրանքը գտնելու համար քաղաքացիները ստիպած են լինում մի քանի խանութ մտնել։ Դե հրաշալի հետ եմ եկա վերջինը։ Հա, կավիչ։ Բրծավա։ Գրեշկա եմ ուզել լալչի։ Ցեցը գրեշկան։ Ո՞ դե հիշկա է լոխեն։ Կավոսի, հա, այս ամենացոտան։ Դե իմուջը ստանկա։ Մանրածախ առևտրով զբաղվողների հիմնական մասը դատարկված դարակները համալրել են խանութի պայուստում ունեցած վերջին պաշարներով։ Խանութներում նաև երշիկեղենի, կատնամթերքի, ջրեղենի եւ ծխախոտի պակաս կա։ Այնապես ներկայ պատվիրումանք ասմա օնինք վեճ կա վեճ։ Օրինակ Սոր Գրանդ Քենզի, երկե Գրանդ Քենզին օրնալ է, Դարոնիկին օրնալ եկալ չն, ձակաշ չն գիրալ, կալբասին օրնա Սոր եկալ չն գիրալ չն, ջերմուկեր կորա պատվիրած հարակա վեճ։ Տիպեներ կալի երևի ասմոտել չկա, դրա այդի մզել չենիք լի այդքան։ Հիմնական ու մեր խանութում այս պահի դրությամբ չունենք հնդկաձավար, բրինձներ, մակարոնեղենի տեսակներից մնացել լրիվ քիչ քանակությամբ, շաքարավազ ընդհանրապես չունենք, շաքար չունենք, իսկ դարակներում դրվածներն էլ արդեն պահեստում եղածները վերջի տեսակները բերել ենք, որպեսզի մեր բնակչությունը գոնե ամեն մեկը մի կիլոգրամի չափով տանեն։ Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, սննդամթերքի առևտրով զբաղվողներին գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը տեղեկացնում է, որ պահեստներում առկա է սննդային հաճարի բավարար քանակության պաշար, պատրաստ է տնտեսվարողներին տրամադրել։ Տրամադրման ձևաչափը որոշվել է հետևյալ կերպ. խանութներին, տնտեսվարող սուբյեկտներին, որոնք զբաղվում են առևտրով, մոտենում են հիմնադրամի պահեստներ, այնտեղ վճարումը կատարում են, տրամադրում է համապատասխան չեկը, փոքր խանութներին տրամադրվում է մինչև 50 կիլո, արդեն համապատասխան մեծ խանութներին մինչև 100 կիլո։ Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը հաճարը տնտեսվարողներին տրամադրում է ինքնարժեքով, կիլոգրամը 393 դրամով, այսքանով չեն սահմանափակվելու։ Պահեստներում առկա են նաև ոլորի, ցորենի, գարու և հնդկացորենի պաշարներ, մաքրման ու զտման աշխատանքներից հետո դրանք նույնպես տրամադրելու են խանութներին։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, Վլադիմիր Հոլովչենկո, օրլարատվական։